2004 թվականին Ղարաբաղյան հետքերից հետո իր շեռուզ մեկներ նորից ծավալում էր հայկական բանակում, մեկներ Ղարաբաղ և զորվեց անտես։ Անունը Արսուր, Արսուր Աթյան։ Երբ 97 թվականին ծնվեց Արսուրը, նրա հիշատակին Արսուրին կոչեցին նույնպես Արսուր։ Եվ նույնն էլ ինքն էլ նույն ձևի գնաց և զոհվեց հայրենի համար, այդպիսի զուգակցություն։ Բարի տղա էր, մեծ սիրտում էր, որ հետ աշխատում էր, որն օգնում էր, բայց դրա հետ մեկտեղ բարեկամներից բոլորին օգնության էր ասում տեղ։ Շատ ավելի պարզ էր ամեն ինչ անմիջական էր։ Իսկապես մեծ սիրտում էր, շատ բարի էր։